Armenit zenzum չկա, սիրում է բերյանի աղջկան։ Ես կարգադրել եմ, որ խոսասնի տեղեկություններ իմանա բերյանների անցուդարձից ու հաղորդինց, բայց մինչև հիմա ձայն չի հանել, սիրում է, ոչինչ, թող սիրի, երկար չի տևի, գորը կիմանա վաղթեուշ, տես բանը երկար գաղտնիք չի մնում, մի օր կբացահայտվի, այդ ժամանակ վերջը կգա, բայց մինչև այդ պետք անենցանել, որ Արմենը խոսք հաշի այդ աղջկանից, խոսք հաշի ու դրանով օգնի ինձ, վաղը Արմենին մոտս կանչեմ, ավելի խիստ կխոսեմ հետը. Ռուբո, բարև շեֆ ջան. Բարև, ինչ ես եկել, ես քեզ չեմ կանչել։ Շեֆ ջան, շատ կարևոր բան ունեմ ասելու։ Նույնիսկ մի ժամ մտածել եմ ինչև ստեղ գալես։ Ռուբո, կարևոր զանգի եմ սպասում Ամերիկայից, գնա կես ժամից կգաս, ընդհանրանում նստի։ Շեֆ ջան, ախր շատ կարևոր է։ Ռուբո, գիտեմ այդ կարևոր բանը, կանոնադրության մասին է։ Ինչ կանոնադրություն։ Չէ, կանոնադրության հետ սա հարցերը լուծել եմ։ Մի կետի տեղը երկու կետ եմ ավելացրել, երկուսն էլ հաստատեցին։ Արշակ Մարգարյանի անունը տվեցի, ցավը տանեմ ես դրա, սաղ հարցերը հալած յուղի պես գնաց։ Բա ինչ պրոբլեմ կա։ Անձնական։ Անձնական։ Յայա։ Ինչ։ Հա եմ ասում, էլի գերմաներ են տենց։ Յա, արդեն գերմաներ են, գիտես։ Դե մի քիչ էլ, մի քանի բան ասենք, նա այն նիղթ, յայա, հա մեկ էլ այդ հենդեխող։ Լավ, Ռուբո, գլուխս մի տար, ասա ինչի համար ես եկել։ Ախր չգիտեմ է ոնց կընդունես։ Ռուբո, եթե արդեն եկել ես, մտել ես կաբինետ, ուրեմն ասա։ Քիչ դժվար է։ Ռուբո, եթե դժվարանում ես, գնա, երբ որ հեշտ լինի, այդ ժամանակ կգաս, ասեցի կարևոր զանգի եմ սպասում։ Հլո։ Yes, it's me։ Դուք ինձ շատ մտահոգեցիք։ Մենք էլ ենք շատ մտահոգված, բայց Արմենն ասում է, որ Ռուբոն չի մատնի մեզ։ Վստահ ես։ Չէ, դե վստահ չեմ, բայց մտածում եմ, որ Ռուբոն այդպիսի բան չի անի։ Ռուբոն ինձ լավ է վերաբերվում։ Իսկ Գորին։ Գորը Ռուբոյի շեֆն է։ Ուրեմն Գորին ավելի լավ է վերաբերվում։ Նա ստորակարճ մարդ է։ Չէ, չեմ կարծում, Ռուբոն ինձ շատ է օգնել։ Արմեն, քեզ թվացել է, թե օգնում է։ Նա քեզ հարբեցողության շեմին էր կանգնեցրել, խմել էր սովորեցում, դու կորցրել էր սթափ դատելու կարողությունը, ուղեղդ մթագնել էր։ Դե ուղղակի ես պիտի օբյեկտիվ լինեմ, Ռուբոն այդ ծանր օրերին միշտ կողքիս է եղել, կողքիսս էր ու չի գնացել։ Չգիտեմ, չեմ կարծում, որ նման ստորություն անի իմ հանդեպ։ Լավ, լավ, չվիճենք, հազիվ ենք հաշտվել, ժամանակը ցույց կտա, կտեսնենք Ռուբոն քեզ հավատարիմ կմնա, թե իր շեֆին, ես կարծում եմ շեֆին։ Լավ, եկեք վատ բաներից չխոսենք։ Լավ, լավ, չխոսենք, ուրեմն այսպես, այս պահից սկսած մինչև օդանավակայան գնալը, դուք միասին չպիտի մնաք, մի օր է, դիմացեք, հա, հիմա կբաժանվեք ու առանձին կգնաք տուն, հա, և մինչև գիշերը երկուսը ոչ զանգում եք իրար, ոչ շփվում, պայմանավորվեցինք, եղավ։ Հիմա դու ինձ ասա, այդ խեղճ տղուն Մհերին մինչև երբ ես տենց անտեր թողնելու։ Մհերը տիրոջ կարիք չունի։ Ճիշտ է, նա ինքն է իր գլխի տերը, բայց այն մարդը քեզ սիրում է, նա քո կարիքն ունի։ Մի ստիզ բանի պատճառով թողեցիր այդ տղային, ինչի։ Լավ, ես գնամ,
Չեմ ուզում ձեր այս խոսակցությանը մասնակից լինեմ։ Ես գնամ, դուք խոսեք։ Ինչի՞։ Տղամարդ ես, մի բան էլ դու ասա։ Թբրոշիկ, այ հենց որպես տղամարդ ես չեմ ուզում այստեղ մնամ։ Դուք խոսեք։ Մնացին մենք ու մենք, օտար մարդ չկա։ Դե խոսա։ Դե լավ, ես էլ գնամ։ Բայց ասի։ Նստի։ Այսօր ինչ է եղել քեզ, Նաց։ Ինչ։ Ինձ ոչ մի բան չի եղել, ինչ որ եղել է քեզ է եղել։ Դու Վարուշանին ես հանդիպել։ Լսիր, ասում չէի կարող չգնալ, խոստացել էի։ Ավելի վատ որ խոսք էի տվել։ Պատահական հանդիպեիշ, բան չի ասի։ Լսի, Վարուշան ուզում էր գալ գյուղ։ Լեռնիկենց մոտ։ Այո, Լեռնիկենց մոտ։ Ուզում էր գալ, որ ինձ տեսնի։ Ստիպված խոստացա, ասեցի, կգամ քաղաք, կզանգեմ, կհանդիպենք։ Խոստացել էի, հասկանում ես, ուզում էր գալ։ Չէր կարելի, ոչ մի կերպ չէր կարելի, որ Վարոսյանը գար Լեռնիկենց տուն։ Հետո գար։ Չէր կարելի։ Վայ, ավելի լավ թող գար, վատ կլիներ, որ գար Լեռնիկենց մոտ։ Վարոսյանը բագաժնի կլիքը թաշախուստով կգար։ Ու ինչ որ բերեր կթողներ Լեռնիկին, վատ կլիներ։ Այո, վատ կլիներ, չէր կարելի։ Ինչի չէր կարելի։ Պատճառը։ Չեմ կարող ասել։ Ինչի՞։ Գաղտնիք, հա՞։ Այո, գաղտնիք է։ Սպանեցիք ձեր գաղտնիքներով։ Գաղտնիք, հա՞։ Չէ, ինչ գաղտնիք, ուղղակի ոնց ասեմ, չեմ կարա ես դա պատմեմ։ Լեռնիկ, ես պիտի իմանամ։ Այ Հակ ջան, ինչի տա պետք, հորդ աստու մեռնեմ, մի հիշեցրու այդ սև օրը էլի։ Ես պիտի իմանամ, որ կարողանամ նրան օգնել։ Ես Սինգային ուզում եմ բուժման տանել։ Դա չի բուժվի։ Կբուժվի, կբուժվի։ Ես չեմ լսել, որ Լալը հանկարծ խոսի։ Եթե իծնե չի խոսել, ուրեմն չի խոսի։ Իսկ եթե երբևէ խոսել է, հնարավոր է բուժվել։ Աշխարհում բազմաթիվ մեթոդներ կան։ Է, անհույսա։ Դե տենց անհույս էլ մնա։ Իսկ ես հույսը չեմ կորցնում։ Ես ուզում եմ Ինգային բուժել, ես ոչինչ չեմ խնայի նրա համար։ Ինչի՞։ Ինչ է, ինչի՞։ Էդ ինչի՞ չես խնայի։ Հի, Ինգան քո ինչն ա։ Քո աղջիկն ա, քո քույրն ա, քո բարեկամն ա։ Ինչի՞ չես խնայի։ Լեռնիկ, ես ձեր ինչն էի, որ ջանք, ժամանակ, ոչինչ չխնայեցիք, փող, վիրավոր մարդում բուժեցիք, ոստիկանություն չհայտնեցիք, հա, ես ձեր ինչն էի։ Եսի, մեղքս է կար։ Հա, իսկ եթե պարզվեր, որ հանցագործ է, վտանգավոր հանցագործ, մի գիշեր էլ ձեզ վնաստայի, բա ինչի թույլ տվեցիր, որ ձեր տանը մնա։ Ճիշտ ասած, Հայկ, այն առաջին օրերը շատ էի վախենում գիշերները, աչք չէի փակում, գիտես միջև այսօր չեմ ասել, հա։ Բա որ վախենում էիր, ինչի մի օր չասեցիր, վերկաց գնա, ուր ուզում ես, հա։ Ախր Հայկ ջան, գիտես ինչ, վախենալը վախենում էի, բայց քեզանից ինչ հանցագործ։ Հա։ Բա, ինչի չի երևում, դու պաշտոնով մարդ ես եղել, դու հասարակ մարդ չես։ Իսկապես։ Հաբա։ Համ էլ գիտես ինչ, Հայկ ջան, ես Ինգային շատ եմ վստահում, նա չի սխալվում, հա, գիտես, որ այդ դեպքը պատահեց, երեխես էլ չկարողացավ խոսի, նրա մոտ հատկություններ են եկել առաջ, հա, լուրջ եմ ասում, նա ամեն ինչ կանխասկում է, հոտառությունը շատ ուժեղ է, ոնց որ թռչուններ է կենդանիների հետ խոս այդ, հա։ Ոնց թե խոսա։ Հա, լուրջ եմ ասում, ոնց որ այդ մտքով էլի, թռչունների հետ ոնց որ նրանց լեզուն հասկանում է։ Քեզ ով ասել, որտեղից գիտես։
Ia, ենքանա դենց դեպքեր ա եղել։ Օրինակա, մեր հորթը կորել է։ Հորթ։ Հա, մեր հորթը կորել է։ Հա։ Ուրեմն գյուղում ինչքան ջահել տղա կա, սար ու ձորն անցած մանեին գալիս, կանչում էին։ Լսես ինքան մենակ դուրս եկավ, եկավ, այն ճամփիկի խաչմերուկը, այն փոքր կամուրջի վրա։ Ուրեմն կանգնել, հա։ Աչքերը փակել, հա։ Ուսենց կենտրոնանում։ Ասմ եմ ինգա, ինգա ճան, արի կնանք, արդե մութա, բայ, այ բոլա ճան, չան դամը հորդը, տուն գնանք, չէ, սենց մի կեր ժամ կանգնելա, աչկերը պա,